մեր բոլորի համար կարևորագույն փարոսներից է մեր պատմության երկու անգամ մտավոր ներուժի, հայոց մտավոր ներուժի միասնականությունը, խոսքը վերաբերում է մեկը անկախ պետականություն ստեղծելու նախաշեմին ձևավորված մտավորականության կենտրոնները, ինչպես ասենք որպես Վերնատուն, նույնպես եւ Պոլսո ճառագայթող այդ կենտրոնները եւ արդ երկրում գտնվող նրանց միասնականությունը հանգեցրեց այն բանին, որ հայ ժողովուրդը կարողացավ ստանալ պետականություն, միգուցե հարաբերական պետականություն ինչ-որ չափով, բայց այնուամենայնիվ տասնյակ սերունդների բաղձալի այդ նպատակը իրականացավ։ Երկրորդ անգամ 90-ական թվականների սկզբներին մենք բոլորը սականատես եղանք արդեն նոր մակարդակի վրա այդպիսի միասնականությանը Հայաստան սփյուռքով և այն ողջ ներուժով, որը կար, և հիմա մենք համարում ենք, որ այսօր Հայաստանը ևս անցնում է մի յուրօրինակ վտանգի փուլ, մենք գտնվում ենք ինչպես միշտ բոլոր պատմական ժամանակների ժամանակների շրջանում, ինչպես Նիկողայոս Ադոնցները ասում, մենք գտնվում ենք հակառակի նման կիզակետում քաղաքակրթական անցումների, և երբ կլինի, որ մեկ անգամ էլ քաղաքակրթության անիվը մեր վրայով չի անցնի, այլ կանցնի Հայաստանի կողքով, մենք գտնում ենք, որ իսկապես ներկա պայմաններում միայն մտավորականության միավորումն է, միայն այդ ներուժի վերհառնումն է, որը հնարավորություն կտա շրջանցել այն, ես չեմ ուզում մարտահրավեր բառը կիրառել, այն սպառնալիքները, որոնք այսօր կան կախված մեր հայրենիքի գլխին։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ շարժվենք ըստ ներսես շնորհալու, նա ասում էր, մենք պետք է լինենք ամեն ինչում միահամուռ, այնտեղ որտեղ սկզբունքային խնդիրներ կան մեզ բաժանող, այդտեղ կարող է լինել ազատություն, բայց հիշենք, որ ամեն ինչի մեջ պետք է թափանցված լինի Քրիստոնեից սերը։ Ես ողջունում եմ բոլորին, ովքեր այսօր այստեղ են գտնվում, նորից եմ կրկնում, մենք հավակնում ենք մտավորականության ներուժի միավորմանը և համազգային, նորից եմ կրկնում, համազգային օրակարգի ուրվագծմանը ներկայիս հանդիպման ընթացքում և հաջորդ հանդիպումների ժամանակ նրա ձևավորմանը, որովհետև ինչպես ասում են, գործել առանձին ուղությունների վրա և առանձին պատկերացումներով հաջողելու տեսակետից մեզ բացասական ճանապարհի կտանի, մեզ անհրաժեշտ է գործել միասնական, ընդհանրական ծրագրով և պատկերացումների համուզեցուցիչ շրջանակով։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Հիմա սկսենք թերևս ելույթները, ես մի քիչ ավելի երևի 2 րոպեից։ Մեր նախնական հավաքների ժամանակ մենք ֆիքսել ենք ըմբաստը, որ բանակը պետք է գտնվի հասարակության մեջ իր տեղում։ Նա պետք է հասարակության հոգացության մեջ հայտնվի, որովհետև բանակն է գլխավոր կոլեկտիվը կամայական երկրի։ Ոչ մի կապ չունի, որ երկրի մասին ենք մենք խոսում։ Եվ մյուսը, որ մենք երկար քննարկեցինք ու եկանք նրան, որ պատերազմը ավարտված չէ, երբ որ մենք ասում ենք պատերազմ, երկրորդ պատերազմը Արցախի համար ավարտված չէ, մենք համոզված ենք դրանում և համարում ենք, որ ներկայիս աշխարհի զարգացումները չեն կարող տանել նրան, որ մենք ունենանք տևական կայուն խաղաղություն, այդպիսի բան չի լինելու, դրա համար որևէ կերպ հապաղել մենք չենք կարող, և շատ շնորհակալ ենք ձեր կողմից սատարելու համար այդ գաղափարներին, ուղղակի բանակի տարիքի մասին, երբ որ մենք խոսում ենք, նշենք մի բան, էլի, մեր հնագույն առասպելներից մեկը հայկի ու բելի պատերազմն է, պատերազմը իրատեսական նկարագրություն է, բայց եթե ուշադիր կարդաք, կտեսնեք, որ այստեղ չկան հեծյալներ, այսինքն գլխավոր հրամանատարները անգամ հեծյալներ չեն, ուրեմն սա պատերազմների ամենավաղնջական շերտի մասին է խոսքը գնում, հեծյալները դրանք հասարակության էլիտան էր, և այստեղ լայնալիճից արձակած նետով զինչը հեծնած հայկը սպան
հանեց բելին, որը էլի ձիու վրա չէր, մեխեց նրան գետնին և անվանեց գերեզմանատեղ։ Այնպես որ ամենայն հավանականությամբ հնագույն բանակներից մեկը աշխարհիս երեսին մերն է էլի, կամենում ենք թե ոչ։ Շատ շնորհակալ եմ, հիմա ով ա ուզում արտահայտվել, խնդրեմ։ Խնդրեմ, երևի սենց, խնդրեմ, Կարլեն ջան, խնդրեմ։ Ես ճիշտ ասած, Տիկին Հասարակությանը ելույթ